խոսքի քարոշչությունը այսպեսի մի օրինակ է, բայց միջև օրինակը պաստարի վրա եւ վերլուծելով, ուզում եմ մեկ բան ընդհանրեն արագ հիշեցնեմ, գիտեմ որ բոլոր գիտեք ընդհանրեն արագ հիշեցնեմ։ Կենթանական աշխարհում յուրաքանչյուր կենթանի ունի իր առանձնահատուկ հատկությունները։ Այսօրվա մեր օրինակը կապված է գորտի հետ, frog գորտի հետ, եւ գորտը գիտեք ինչ հատկություն ունի, ջրի մեջից շատ հանգիստ կարողանում է ցատկել դուրս։ Դա ամեն կենթանի չի կարող անել։ Մարդը եւս ի վիճակի չէ, գիտեք այդ ծանոթությունը, բայց գորտը իր կառուցվածքով ունի այդ հնարավորությունը, այդ հնարավորությունը ջրից ցատկել դուրս։ Ամբողջ գաղափարը դրանում է այսօրվա մեր վերված օրինակը։ Օրինակ սրանում է, եթե մի գորտ վերցնես եւ երացրած ջրե ամանի մեջ գցես, նա անմիջապես դուրս կթռնի, դուրս կցատկի, չի մնա այդ երացրած տաք ջրի մեջ։ Բայց եթե այդ նույն գորտը վերցնես, այդ նույն ամանի մեջ, բայց սառը ջրի մեջ գցես եւ գազօջախը միացնես ու թողնես դանդաղ տականա այդ ջուրը։ Գիտեք ինչ կլինի գորտը։ Գորտը այդպես էլ այդ երասրած ջրի մեջ կսատկի։ Առանց իր մեջ հասկանալու, ցատկելու ու իրեն ձերբազատելու գաղափարը։ Ինչն է օրինակը։ Օրինակը հստակորեն մեկ բանի մեջ է։ Եվ որպես օրինակը պարզ ու հստակ լինի, մեկ ուրիշ ասացված պետք է ասեմ։ Մարտին Լութերը, եթե հիշում եք սրանից մի քանի շաբաթ առաջ հիշեցրեցինք, 1517 թվականին բողոքարկեց կաթողիկե եկեղեցու դեմ։ Ինչն էր նա բողոքը, որ ամեն մարդ Աստծո խոսք ունենա ընթերցելու եւ հաղորդակցություն անմիջական երկնքի Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու հետ։ Եվ այդ միջանկյալը եկեղեցին եւ եկեղեցու մեջ եղած բոլոր ծառաները ինչ են, ծառայություն պետք է բերեն, ոչ թե հսկում, ծառայություն։ Քրիստոս իր աշակերտներին ինչ ասեց, ես եկա ինչ անելու, ծառայելու, դուք ինչ արեք, գնացեք եւ ամբողջ աշխարհը ծառայեք, մի հսկեք, մի կառավարեք, մի ստիպեք, մի նրանց ուղեղները լվացեք, մի նրանց վախացրեք դժոխքով եւ կորուստով, ծառայություն արեք եւ թող որ ամեն մարդ իր ազատ ընտրություն ունենա փրկության առումով։ Մարտին Լութերը հետաքրքիր մի բան ասել, շատ նման այս օրինակի։ Ասելա մի հոգևոր մարդ, որը կորցրել է իր հոգևոր կարգավիճակը, այսինքն իր հոգևոր արթնությունը, շատ ավելի դժվար է նրան արթնացնել վիճակից, քան թե մի հատ մեռելի հարություն տալ։ Պատկերացնեք ինչ-ինչի է դա համատել։ Եվ զարմանալի չէր, բնականաբար ամեն սուրբ, ամեն հոգևոր, սուրբ չէ, ամեն հոգևոր, այո, մենք սրբացած ենք Հիսուս Քրիստոսի մեջ, ամեն մի հոգևոր Մարտին Լութերի նման կարգի հոգևոր մարդկանց խոսքը, վերջը որտեղից է հիմք առված, Աստծո խոսքից։ Ավետարանի մեջ ասում է ինչ, եթե քեզ վիճակվի, որ մի հատ ընգածի, որ ժամանակին հոգևոր է եղել, բայց պարզապես հոգևոր վիճակից ընկել է ու պակասել է, եթե նրան կարողանաս հետ բերես Տիրոջ տանը մեջ, ու նրա հոգու արթնության միջոց ու առետը լինես, իմացիր, որ նման է, որ մի հատ կորած, մի հատ մեղավոր, մի հատ Աստծուն չճանաչած մարդու ես ինչ արել, վկայության, ապաշխարության եւ փրկության միջոց է եղել։ Հոգևոր կյանքից ընկնելը այս բոլորը միանշանակ ինչի մասին է խոսում։ Խոսում է, որ մեր անցյալը մեզ չի կարող փրկի։ Մեր անցյալը կարևոր է, էական է, հիմնավոր է, եթե դու ներկա ունես։ Բայց եթե ներկատ աղավաղված է, անցյալդ չի կարող իրական դառնա քեզ համար։ Անցյալը կմնա անցյալ ու ինչ պատմության գիրկը։ Գորտի բերած օրինակը ինձ ու քեզ միաշակ հիշեցնում է։ Երբ որ մեր կյանքում նեղություն ու դժվարություն է գալիս, մենք ի վիճակի ենք, եթե հոգևոր արթուն վիճակում ենք, եթե հոգևոր վիճակում ենք, եթե գալիս ենք, եթե աղոթում ենք, եթե կանչում ենք, փառաբանում ենք, եթե պակասում ենք ու ավելանում ենք, կարողանում ենք դուրս ցատկել, կարողանում ենք ինչ անել, ստապվել, աղոթել, կանչել, հավատալ։ Բայց երբ որ ինչես այս վերջի 2 տարիներ ու ավելին, այն ամեն ինչ որ կատարվեց միայն այս եկեղեցու մեջ չէ այս տկարությունները,
Եթե ամբողջ աշխարհով մեկ շրջվես, բոլոր եկեղեցիներում կան տկար ու տկարություններ, այսօր պակասել են, հոգևոր աշխարհը պակասել է իր դիրքից, անհատներն են պակասել իրենց հոգևոր վիճակից, ես եւս, կարծում եմ դու եւս, բայց փառք Տիրոջը, որ մեր ամբողջ պակասություններով հանդերձ այսօր մեկ նպատակով մեկտեղ ենք եկել, ինչ անելով, եկել ենք այն հույսով, որ Տերը ու նրա հոգին խոսք խոսի իմ ու քո հետ, խոսք խոսի մեր հոգու հետ, մեր մեջի պակասը գա ու լրացնի, մեր մեջի այդ մարող կրակը ինչ անի, արթնացնի, բոցավառի, այնպես որ չի բացառված եւ այս օրինակը, որը երբ որ ժամանակի ընթացքում թողնում ես, դու չես հասկանում, բայց իրականություն է, կորուստը պատել է քեզ եւ տկարությունը ծածկել։ Եզեկիել մարգարեության գրքի 33-րդ գլխի 10 եւ 11 համարները ուզում եմ ընթերցել եւ ինչ կբացեք այդտեղը խոսքը խոսում է Իսրայելի մասին։ Եվ ինչպես ոչ միայն այս երկու համարներում, այլ լեցուն նման համարներ կար, որտեղ տեղին եւ անտեղին, ոչ թե տեղին, այլ ամեն ուր անտեղին ինչ էին անում, բողոքարկում էին, ում կենթանի Աստծո։ Եթե մենք գիտենք հին ուխտին ինչ որ չափով ծանոթ ենք, բոլոր ազգությունները, որ երկրագնդի վրա ապրում էին, միակ ազգը, որը ճանաչում էր կենթանի Աստծուն, դա Իսրայել ազգն էր։ Եվ բնականաբար հին ուխտի բերած բոլոր օրինակները Աստծուն եւ Աստծուն հավատալու կապված է ինչ Իսրայելի հետ։ Անիմաստ կլներ, որ մտածել, որ փղշտացին բողոքումը Աստծո ինչ ողորմածության վրա։ Փղշտացին Աստծուն չէր հավատում, նա ինչպես կարող է բողոքել։ Այսօր ես ու դու հավատացյալներս ենք, այն կարող ենք այն կարգավիճակը ընդունենք եւ ընտրենք, որ սկսենք ինչ անել, տրտնջալ, բողոքել իրավիճակների, բողոքել պայմանների մասին։ Կարող է ոչ directional, ոչ թե անմիջապես Աստծուն, բայց երբ որ դու բողոքում ես, ինչ ես անում։ Տեր, դու չկարողացար այս վիճակը ինչ անել, իմ ուզած ձևով անել, ուրեմն բողոքում եմ։ Իրավիճակն եմ բողոքում, բայց դու ականջ դեր Տեր։ Մի քիչ դժվար բան եմ ասում, բայց ամեն անգամ, ամեն իրավիճակ, որ ես ու դու բողոքում ենք, նույնիսկ այս կառավարությունից, նույնիսկ իրավիճակներից, ամեն անգամ երբ որ բողոքում ենք, գիտես անուղակի ձևով ինչ ենք ասում, Տեր, դու եւս դեր ունեցել ես, դու թողեցիր, որ այս վիճակները ստեղծի։ Այսինքն անուղակի ձևով եւս ինչ ենք անում, բողոքում ենք Աստծուն։ Եվ մի քիչ ավելի կխոսենք այդ մասին։ Եզեկիելի մարգարեության 33-10-րդ համարից այսպես ենք կարդում. Եվ դու մարդի որդի, ասիր Իսրայելի տանը, ով էր մարդի որդին, Եզեկիել մարգարե, ով էր խոսում Եզեկիելի հետ, Աստվածը, ինչու, որտեղ Աստված լսել էր Իսրայելի ժողովրդի բողոքը, եւ ասում է գնա Եզեկիել մարգարե, ով դու մարդի որդի, գնա ու իմ խոսքը խոսիր իրենց հետ։ Ասիր Իսրայելի տանը, դուք այսպես եք խոսում եւ ասում, թե մեր հանցանքները ու մեր մեղքերը մեզ վրա է եւ մենք նրանցով մաշվում ենք, ուրեմն ինչպես պիտի ապրենք։ Իսրայելի ժողովուրդը ընդունում էր, որ Աստծոս պակասել է եւ տկարացել է եւ մեղքը պատել են իրան։ Եվ ինքը ասում է, որ եւ ասում է, մեղքերը մեզ վրա է եւ մենք նրանցով մաշվում ենք, հանցանքները եւ մեղքերը մեզ վրա է։ Այո, հանցանքը, մեղքը, Աստծոց հեռանալը, սիրելիներս, մեզ հավատացյալներից, որ հավատում ենք Աստծո գոյությանը, Աստծո ողորմածությանը, մեզի ճիր ու չամիչ չի բերի, մեզի կբերի փորձություն, ոչ թե փորձություն Աստվածանից, որտեղ մեր մեղք ու հանցանքը մեզ ինչ է անում։ Մեզ Աստծոց հեռացնում է եւ ամեն անգամ երբ որ ես ու դու Աստծուն ճանաչողներս գիտեք աշխարհի մարդկանց համար շատ դժվար է այս նման վերլուծությունը, բայց ինձ ու քեզ համար բացարձակապես հեշտ է, մեկ գումարած մեկ։ Ես ու դու հստակորեն գիտենք, երբ որ մեր մեջ հանցանք, մեղք, տկարություն, պակասություն կա, մենք բնականաբար ինչ ենք անում։ Մենք Աստծո ներկայությունից պակասում ենք։ Ու պակասում ենք ու պակասում ենք։ Եվ երբ որ Աստծո ներկայությունից պակասում ենք, մեզ հոգևորներից համար մեկ ուրիշ ճշմարտություն է բացված, որ այս աշխարհում ինչ կա նաև
թշնամի կա, այս աշխարհի իշխանը կա, սատանան կա, որը ինչ աչալուրջ սпасելով սпасում է ինչին, թե ինչքան դու կհեռանաս Աստծոց ու նրա ողորմածությունից ու նրա շնորհքից։ Եվ երբ որ մի քիչ շատ ես հեռանում, նրա գործը ավելի է հեշտ անում, ինչ անելու։ Ինձ ու քեզ խաբելու, ինձ ու քեզ ծուղակը գցելու, ինձ ու քո վրա ավելի նեղություն, բեռ, դժվարություն, մեղք, հիվանդություն, անորոշություն, տնտեսական, հաղորդակցական, ընտանիքում եւ ամեն ինչը։ Այսօր եթե ինչ-որ մի բան իմ մեջ պակասում է, դրա պատճառը Աստված չի, դրա պատճառը ես եմ։ Ես Աստծուց պակասեցի, իմ պակասությունը առիթ տվեց թշնամուն, որպեսզի իր ոտքին չանի, ավելի ընդարձակի իմ տանս մեջ, իմ կյանքիս մեջ, իմ ներաշխարհիս մեջ, իմ հոգուս մեջ, եւ ինչ անի։ Եվ գա, որպեսզի քանդի, փչացնի, ոչնչացնի։ Եվ 11-րդ համարը հետևյալն է ասում Իսրայելի ժողովրդին. նրանց ասիր, կենթանի եմ ես, ասում է Տերը, որ ես ամբարիշտի մեռնելը չեմ ուզում, այլ որ ամբարիշտը դարձի գա իր ճանապարհիցը եւ ապրե։ Դարձեք ձեր չար ճանապարհներիցը, եւ ինչու համար դուք մեռնեք, ով Իսրայելի տուն։ Սա գրված էր հին ուխտում։ Նոր ուխտի մեջ ես այդպես եմ հասկանում։ Եթե ինձ հետ համամիտ չեք, դա ձեր որոշումն է։ Իսրայելը ոչ այլ ոք է, եթե ոչ դա պետություն կա։ Բայց արդեն Իսրայել հասկացողությունը յուրաքանչյուր հոգևոր մարդ այս երկրագնդի վրա։ Դա Աֆրիկայում սևամորթը լինի, Ալյասկայում սպիտակամորթը լինի, Հայաստանում հայամորթը լինի, թե Ամերիկայում ամերիկամորթը լինի։ Ամեն մարդ, որ Աստծուն ճանաչել է իր կյանքում եւ ընդունել է որպես Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի միակ ճանապարհ եւ ճշմարտությունը, ինչ է։ Նա արդեն նոր Իսրայելի քաղաքացի է, քանզի Աստծո խոսքը ասում է ինչ, քեզ համար երկնային Երուսաղեմն եմ պատրաստել, ում համար է պատրաստել, նոր իսրայելացու համար, ով է այդ նոր իսրայելացին, Հիսուս Քրիստոսին հավատացողն է նոր իսրայելացին, եւ այն ամեն խոսքը, որ հին ուխտում մենք կարդում ենք իսրայելացու մասին, այսօր ուղիղ ու համեմատական է իմ ու քո նոր իսրայելացու համար։ Եվ Տեր ինձ ասում է Սարո, քո հանցանքներ ու մեղքերի համար ես չեմ ուզում քեզ սպանեմ, այլ քեզ ուզում եմ հիշեցնեմ, որ քո այս ընթացքը քեզ կտանի շատ ավելի ցախորտության ու պակասության հետ դարձիր, որովհետև իմ միակ նպատակը ու փափագը, ով նոր Իսրայելի ժողովուրդ, քո փրկությունն է իմ մեջ։ Ներս արի, հետ արի, ներս մտիր իմ տանը, որովհետև միակ ապահովը իմ մեջ է։ Saying to God, your ways don't work. Ամեն անգամ նորը մի քիչ առաջ ասեցի, ուղղակի թե անուղղակի, երբ որ մենք իրավիճակներից սկսում ենք բողոքել, երեխես չի լսում, կինս չի լսում, ամուսինս չի լսում, տանը մեջ դժվարություն կա, տնտեսական դժվարությունն է, հաղորդակցային եկեղեցում վիճակը լավ չի, սա է ամեն անգամ որևէ մի արդով հարսից ստես բողոքում, փեսայից ստես բողոքում, կնոջից ամեն անգամ երբ որ մենք բողոքում ենք, ուղղակի բողոքում ենք այդ անձի մասին, բան անուղղակի ինչ ենք ասում։ Տեր վիճակը լավ չես սարքե, իմ հարաբերությունը, իմ հարսին, իմ փեսային, իմ կնոջը, իմ ամուսնուն լավ չես սարքե, դրա համար սա է պատճառը։ Եվ ամեն անգամ երբ որ դու բողոքում ես, հիշիր, ուղղակի թե անուղղակի դու բողոքում ես, ամեն իրավիճակ, անձ, պայման դու բողոքում ես անուղղակի ձևով ում, բողոքում ես Աստծո դեմ։ And every time saying to God, your ways don't work, doesn't that reflect the lack of trust in God? Այդ բոլորը չի խոսում մի հստակ բանի մասին, որ մենք կորցրել ենք մեր վստահությունը Տիրոջ նկատմամբ։ Բնականաբար այդպես է։ Դու միգուցե կորցրել ես քո, ես կորցրել եմ իմ վստահությունը իմ Տիրոջ նկատմամբ։
բայց իմ վստահությունը կորցնել, գտնել, բարձրանալ, իջնել, ոչինչ չի փոխում այն հստակ ճշմարտությանը, որ Քրիստոս Հիսուսը խաչտ է բարձրացել իմ եւ քո ամեն հավատացող, ամեն մեղավորի համար։ Դա երբեք չի փոխվի, իմ հավատքը ավելանա, իմ հավատքը պակասի, ես բողոքարկող լինեմ, թե տրտնջող լինեմ, թե նորոգվեմ ու բժշկվեմ ու ապաշխար, ինչ էլ որ ուզում ա, ինչ իրավիճակով էլ որ ես ու դու անցնելուց լինենք, այն իրական ճշմարտությունը, որ Քրիստոսը խաչվեց համայն մարգության մեղքի համար, դա չի փոխվելու, համամիտ եք, դա չի փոխվելու։ Ուստի այդ ճշմարտությունը, որ Քրիստոսը խաչվեց յուրաքանչյուր մեղավորի համար, դեռ խոսում է իմ ու քո կյանքի մեջ, խոսում է ինձ ու քեզ դարձնելու համար, որովհետև Աստված ոչ միայն Եզեկիելին էր ուզում փրկեր ու ճշտեր ու նորոգեր ու որպես մարգարե օգտագործել, այլ նաև օգտագործել, որը մեկ ուրիշներին։ Աստված ոչ միայն ինձ է ուզում ու քեզ է ուզում, որ մեզ է ուզում փրկել, այլ ուզում է մեզ եւս օգտագործի ուրիշների փրկության համար։ Yes, if you have a critical and complaining, եթե դու տենսես տրտնջալու եւ բողոքելու այդպես հատկություն ես ձեռք բերել, ամեն վիճակում էսի ճիշտ չի, էսի լավ չի, էսի ճիշտ, էսի այսպես է, հիշիր մի հատ պարզ ու հստակ ճշմարտություն եւ այդ ճշմարտությունը որ լավն է։ Your life will get worse and worse. Քո կյանքը չի լավանա։ Բողոքելուց երբեք որևէ մեկը չի կարող վկայի, որ իմ կյանքս բողոքելուց լավացավ։ Գիտեք ինչի համար։ Բողոքը ինչ է։ Դու դրական բանի համար բողոքում ես, դրական բանի համար ուրախանում ես, կամ էլ վախից ասում ես չխոսամ, հանկարծ մարդիկ իմանան, իմ օգնությունը կվերցնեն։ Ուրեմն երբ որ մենք բողոքում ենք ինչ։ Իրավիճակ, որ մեզ դուր չի գալիս, որ մեր սրտին համապատասխան չի։ Երեխես ինչ չի լսում, բողոքում եմ, ուրեմն ուզում եմ որ լսի, ամուսինս ինչ չի լսում, ուրեմն համաձայն չես իրավիճակի հետ, բողոքում ես, ուզում ես որ լսի, տանը մեջ շփոթություն կա, տնտեսական դժվարություն կա, ուրեմն բողոքում ես, որ գումարը բավարար։ Մի խոսքով ամեն անգամ երբ որ ես ու դու բողոքում ենք ինչ որ մի բացական իրավիճակի մասին, այսինքն մեր բողոքը ինչ է, ինչ արտահայտություն է, բացական արտահայտություն է։ Եվ բացական արտահայտությունը կարող է մեր հոգին լուսավորի, մեր հոգին հաստատի, մեր հոգին ուրախացնի, ոչ։ Այսինքն կտխրացնի մեր ներսիդին։ Եվ մինչև Սուրբ Հոգին գա, որ այդ տխրությունը մեր մեջից դուրս հանի, հետո վաղը ինչ ենք անում։ Մեկ ուրիշ առիթ ենք փնտրում, մեկ ուրիշ վիճակ ենք տեսնում եւ սկսում ենք բողոքել։ Այսինքն բողոքող մարդու կյանքում գիտես ինչ, երբեք բողոքը չի դադարի։ Աստված սարքելով գալիս է։ Մեր հոգին ուզում է մաքրի, ձերբազատի մեզի այդ տխրություններից, բայց մենք չենք առիթ տալիս։ Մենք մի ընթաց չենք դադարում, որպեսզի վայելենք Աստծո ուրախությունը։ Բողոքում ենք, Քրիստոս Սուրբ Հոգին բժշկում է, նորոգում է, սարքում է, բայց չի հասցնում։ Եվ վերջում ինչ է լինում։ Մենք բողոքում ենք եւ եթե չձերբազատվենք այդ բողոքական վիճակից, ինչ, մինչև իմա կբողոքենք։ Եվ մեկ բան եմ ուզում ասել, բողոքելով որևէ մի բան սարքվել է։ Աշխարհ որ գնաս միգուցե ասեն հա, հոգևոր կյանքում կասեն ոչ եւ ոչ։ Եվ դա ինչն է։ Աղոթքն է։ Տիրոջը կանչելն է։ Բողոքելով միայն ու միայն մենք մեր ներսիդին ինչ ենք անում։ Դառնոտում ենք, տխրեցնում ենք, ցավեցնում ենք եւ օրվա վերջում ասում ենք հոգնել եմ, ես եմ ասում, ես, չգիտեմ դու, պակասել եմ, տկարացել եմ, ուժերս մարել է իմ մեջ։ Եվ մյուս կողմանը ամեն անգամ որ բողոքում ենք, բնականաբար ուզում ենք ինչ լինի, իրավիճակը փոխվի, այսինքն հրաշքների ենք սպասում, բայց գիտեք մի հստակ ճշմարտություն, we cannot plan miracles, մենք չենք կարող, այդպես ասենք, պլանավորենք, Տեր, ես սենց պայմաններ կստեղծեմ, եսի սենց կլինի, էսրան ստեղը նդե ու կգաս ու հրաշքդ կիրականացնես, այդպիսի բան չի կարող լինի։ Մենք չենք կարող հրաշքներ պլանավորել,
We cannot plan miracles. But if you have a worshipful spirit, life gets better and better. Բայց մի բան կարող ենք անել, որ կյանքի այդ բոլոր նեղություններով ու դժվարություններով անդերս կինս չի լսում, ամուսինս չի լսում, երեխեք չեն լսում, հարսս չի լսում, փեսես չի լսում, իրավիճակներ բարդ։ Եթե այդ ամբողջ իրավիճակներով, որ դու փոխել չես կարող, մի բան կարող ես փոխել, ես կարող եմ փոխել։ Մեր մեջ սկսենք դաստիարակել, կառուցել, արմատավորել ինչը փառաբանության հոգի։ Տեր քեզ փառք եմ ասում։ Տեր քեզ քո համար փառք եմ ասում։ Եթե նույնիսկ այդ պահին ոչինչ չես տեսնում, որ կարող ես դրա համար փառավորես, փառավորիր Քրիստոսին, Քրիստոսի գոհության համար, նրա խաչի համար, նրա խոստումների ու փրկության համար։ Կարող ենք, դա հո չի փոխվել։ Դա հո ինձ ու քեզանից կախում չունի։ Մի քիչ առաջ ինչ ասեցի։ Եթե ամբողջ աշխարհը տակնվարնի, ամեն բան փոփոխվի, մի բան իրական է ու հավետյանական է, նրա խաչը ու նրա մահը ու նրա հարության զորությունը։ Կարող եմ դրա համար փառավորել։ So all they doing so better and better. Worship sets the stage of miracles. Գիտեք ինչ։ Փառաբանությունը, գոհունակությունը գիտեք ինչ անում։ Ոչ թե պլանավորումը, այլ ստեղծում է ինչ իրավիճակ։ Ստացվում է այնպիսի մի հոգե իրավիճակ, որ կարող է Տերը գա ու նման պայմաններում հրաշքներ իրականացնի։ Արդեն չես պլանավորում, այլ քո հոգիդ պատրաստում ես Տիրոջ հրաշքները ընդունելու համար։ Տեսնում եք դրանց տարբերությունը։ Մեկը միտքն է կառուցում, Տեր եսա վիճակը սենցա, ուզում եմ, որ հրաշք անես, այս կարգի անես։ Երկրորդը Տեր փառաբանում եմ քեզ, ստեղծում ես այդ փառաբանության հոգեվիճակը եւ վստահ եղիր, որ նման իրավիճակում Տերը հրաշքներ կիրականացնի։ Երկուսն էլ իմ ու քոնտրությունն է, մեկը մեր մտքի մարմնի, մեկը մեր հոգու ու Աստծո ճշմարտությանը։ Worship sets the stage of miracles. Worship may not change your circumstances. Հոգին ու փառաբանությունը, այս արեխբերս մի տարի է ես հոգու փառաբանությամբ եմ զբաղված, դեռ իմ երեխեքս չփոխվեցին, դեռ իմ կյանքը չփոխվեց, դեռ ամուսինս, կինս, այս վիճակը չփոխվեց։ Փառաբանությունը խոստում չի տալիս, որ իրավիճակները իմ ու քո որոշած ժամանակներում կփոխվի, բայց փառաբանությունը but it will change your life, բայց փառաբանությունը 100% խոստում է տալիս, որ կփոխի իմ եւ քո կյանքը։ Եվ որտեղից է սկսում ամեն ինչ։ Եթե եղբայրը լավ լիներ, ինձ համար արդեն հեշտ էր Աստծո փառաբանությունը, եթե իմ երեխեք ինձ լսող լինեն, արդեն հեշտ էր ինձ համար քարոզչություն անելը, եթե այս քույրը ու այն մյուսը եւ այն մյուսը լսեին ինձ համար հեշտ էր հովության ծառայություն անելը, ոչ։ Ամեն ինչ սկսում է ինձանից։ Ամեն ինչ սկսում է քեզանից։ Եվ այդ սկսումը որտեղից է։ Երբ որ մենք կարողանում ենք եւ ընտրություն ունենք եւ որոշում ունենք։ Տեր ուզում եմ, որ իմ հոգիս լցնես փառաբանությունով։ Իրավիճակները բարդ են։ Տեր ուզում եմ, որ իմ հոգին լցնես փառաբանությունով։ Բայց ոչ մի բան չկա կարճելու։ Տեր ուզում եմ իմ հոգին լցնես փառաբանությունով, որ դու ինձ համար մեռել ես, որ ես կյանք ունենամ։ Մի առիթով Վինստոն Չերչիլը Անգլիայի Prime Minister-ներ երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում 40-ից 45 թվականներում այսպիսի մի խոսք է ասել, բայց այդ խոսքը դարձյալ եթե վերլուծենք առած է որտեղից, Աստծո խոսքից, բայց շատ դիպուկ խոսքեր եւ այսօրվա խոսքի հետ է կապված։ We make a living by what we get. Մենք ապրում ենք այն ինչ որ վաստակում ենք։ Դրանով մեր ապրուստն են կառուցում, այդպես է, living ապրուստն է, ապրելն է, ամեն օրվա ապրելը։ We make a life by what we give. Ապրուստը եւ կյանքը ամբողջովին իրարից տարբեր են։ Կյանքի մեջ ապրուստ կա, որտեվ այս կյանքը, որ ես ապրում եմ, պիտի նաեւ ապրեմ,
վաստակում եմ, խնամք եմ տանում իմ մասին, լոգանք եմ ընդունում, նոր հագուստներ եմ, դա ապրուստն է։ Կյանքի մեջ ապրուստը կա, բայց ապրելակերպի մեջ կյանքը կարող է չլինի, որտեղ կյանքը տալու մեջ է։ Եվ Քրիստոսը տվեց ու ասեց, ես տվեցի, որ ոչ թե ապրուստ ունենաս, այլ կյանք ունենաս։ Եվ ինչպես նա տվեց, օրինակ եղավ։ Եթե մեր ամբողջ միտքը ու գաղափարը, արթնանալն ու քնելը, մեր ամբողջ 24 ժամը այն նրա վրա է կառուցված, որ ինչ անեմ, որ ստանամ, դու կկորցնես կյանքը։ Բայց եթե ժամանակ առ ժամանակ առիթ տաս մտածելու, ինչ անեմ, որ տամ, ուրեմն կյանքը կկառուցվի իմ ու քո մեջ։ Այսօր բնականաբար մենք տեսնում ենք մեր շուրջ բոլորը ինչ իրավիճակները, շփոթություններն ու դժվարությունները։ Եվ ամեն անգամ ասում եմ, ինչ անեմ։ Հիշում եք Գործ Առաքելոցի մեջ, երբ որ Պետրոս առաքյալը քարոզեց, ժողովուրդը ամբողջ հազարավորներ եկան ասեցին, ինչ անենք։ Բայց գիտեք, իրավիճակներ կա, որը ավելի լավ է դառ միջև ինչ անելը մտածենք, ինչ չանենք։ Ուզում եմ մի քանի բան հիշեցնել ձեզի, ինչ չանեմ։ Մենք չենք կարող մեր հույսը տնենք այսօրվա մեր կառավարության անդամների վրա։ Ես 100%-ի նկատի չունեմ։ Այո, կան ընտրվածներ կառավարության, դա state լինի, ֆեդերալի կարգ լինի, city համակարգ լինի, կան ընտրվածներ, որոնք ոչ միայն իրենց, բայց նաև ինչ որ միտեղ, բայց ուզում եմ քեզի վստահեցնեմ, չեմ կարող քեզի համոզեմ, ուզում եմ որ դու ինքդ նայես քո շուրջ բոլորդ։ Այսօր մեծամասնության կառավարության կազմի մեջ ընտրվածների միակ փափագը ու երազը, որ իրենց դիրքը ու վիճակը կարողանան պահպանեն։ Ես ու դու ժողովուրդը իրավիճակները երկրորդական են, 10-րդական են։ Նա ընտրվելուց մտածումը հաջորդ 2 տարի, 4 տարի նայես թե ինչ է ընտրվել, նորեն ինչ անեմ, որ ընտրվեմ։ Եվ բնականաբար նման մտածելակերպով նա չի կարող ժողովրդին հարասարակությանը բարիք բերի։ Այնպես որ հույսը կառավարության վրա, ես անտիֆա չեմ, անտիֆայի անդամակցություն չունեմ, ես հակակառավարական չեմ, բայց ես ուզում եմ ասել, այն ամեն ինչ որ կատարվում է, ու ես ու դու ականատես ենք, շատ տկար ու խեղճ ու միամիտ ու պարզ կլինի, եթե այսօր ես ու դու մտածում ենք կառավարությունը կելնի եւ իրավիճակները ամեն բան իր տեղը ու դիրքը կգտնի։ We cannot trust on education. Այսօր համալսարանները, դպրոցները կրթված մարդիկ, հասարակությունը կրթված, նրանք խելքի կտան եւ ամեն բան ճիշտ կլինի։ 1964 թվին ասոն դուրս հանեցին հրամանագրով, հաստատումով այս երկրում դուրս հանեցին դպրոցից եւ բոլոր ուսումնական հաստատություններից ու նայեք, տեսեք, թե ինչ է կատարվում այսօր ուսումնական հաստատություններում։ Վերջու 2 տարվա ընթացքում այդ բոլոր հրդեհները, պատերազմները, կոտորածը դրանց մեծամասնությունը ոչ թե այդ անտիֆա խրտիվիլակներն են, դրանք համալսարանում կրթված ուսանողներն են, որտև այդպես են դաստիարակվել են որպես չակերտավոր ազատամիտ, ամեն իրավիճակ մերժելով միգուցե ավելի լավ է քեզի հրամցնեն, դա է նրանց գաղափարախոսությունը, նրանք եղածով չեն համաձայնվում, մի քիչ առաջ ինչի մասին ենք խոսում, գոհունակության մասին, փառաբանության մասին, նրանք դրա լի իրավ ծայրահեղ, մյուս ծայրահեղությունն են։ Ես ու դու հույս մեր գիտության նորեն, ես հակառակ չեմ գիտությանը, քավ լիցի։
Եվ այն ինչ որ հորինվեց վակցինը, գիտեք, բավականին խոսակցություն է գնում։ Բայց ես երբեք այս տարիների, այս 1 տարի թե վակցինալ, երբեք ես ինձ իրավունք չեմ վերապահել, ասելու սրսկվիր, ընդունիր թե մի ընդունիր։ Որովհետև անկեղծ եմ ասում, ոչ թե նրա համար, որ ուզում եմ զգուշավոր լինեմ, որովհետև ավելի շատ խոսակցություն կա։ There is more opinion than facts. Այսօր ամեն մեկը տեղից ելնած կարծիք է հայտնում, բայց փաստ չկա։ Փաստի պակասությունը ինձ ու քեզի հիշեցնում է, որ մի ընդհանրականի արի, որտեղ փաստեր չկան, դա ընդհանրապես կարծիքներ են։ Եվ վերջո, գիտեք ինչ մի բան եմ ուզում ասել, որ մտածում ես վերջերս այդ մասին։ Վերջի 2 տարվա ընթացքում հեռուստատեսության վրա ամենից շատ երևի Բայդենից ավելի շատ ում ես դու տեսնում, կամ Թրամփի ժամանակ ավելի շատ ում ես տեսնում, Անթոնի Ֆաուչի։ Այդ կարճահասակ ազգությամբ իտալացի, գիտեք ինչ է, ինքը դիրեկտոր է National Institute of Allergy and Infection Diseases։ Այս համալսարանի այս կազմակերպության նա դիրեկտորն է։ Նյու Յորքից է։ Իմ բոլոր հարգանքս Նյու Յորքի եւ նրա ժողովրդի նկատմամբ։ Նյու Յորքից ինչ որ մի բարի բան սպասում ես։ Իզուր ես սպասում, շատ ներող կլինես։ Այս մարդը գիտության մարդ է, ես ոչ մի բան չունեմ։ Լեցուն գիտական ինչ որ հոդվածներ ունի գրած։ Բայց այս մարդը վերջի 2 տարիների գիտությունը ծալել են կողմա դրել է քաղաքական գործիչ։ Նա դարել է լիբերալների ձեռքը խաղալիք, խրտվիլակ։ Կներեք իմ արտահայտությանս համար։ Եվ ես հարց եմ տալիս, այս ամբողջ Ամերիկայի մեջ էլ երկրորդ չկա։ Էլ երրորդ չկա, մենակ սա է։ Միակ գիտնական էս երկրում միայն սա է։ Ուրիշ ոչ մեկի մենք չենք տեսնում։ Որտեվ կարծում եմ ամեն գիտնական չէ, որ պատրաստ է քաղաքական գործիչների դե լիբերալների ձեռքին դառնան խրտվիլակ։ Դրա համար առավոտից գիշեր ու մտածում եմ, սրան էլ նախագահ նշանակի կպրծներ կգնար, արդեն ամեն ինչ իր ձեռքի մեջ կլներ, լինել չլինելը։ Եթե հույսը գիտության վրա ես դրել, գիտություն այսօր դարել է ձեռքին խաղալի քաղաքական գործիչների։ Եվ չկա եւ ասում եմ, որ կա։ Եվ չի եղել, ասում են, եղել է։ Տվյալները այնքան հակասական են, որ լսում ես։ Ուզում եմ վստահեցնել, որ ժամանակ առ ժամանակ ուզում ես ոչինչ չլսես։ Հույսդ լրաբերի ժուրնալիստիկայի վրա ես դրել։ Ժուրնալիստները ժամանակին ընտրվեցին, կրթությունը ստացան, որ ասեն իրականությունը ժողովրդին եւ թողնեն, որ ժողովուրդը որոշի։ Այսօր նրանց դիրքը շատ է փոխել։ Նրանք ճշմարտությունը չեն ասում։ Նրանք այն ինչ որ ուզում են հրամցնում են քեզի, մտցնում են ուղեղիդ մեջ։ Համաձայն չես։ Անցյալ շաբաթ New York Times-ում reporter Kathy Benner New York Times-ը Ամերիկայի ամենահայտնի օրաթերթն է եւ Kathy Benner-ը իրեն ժուրնալիստներից մեկն է եւ գիտեք ինչ արտահայտություն է, ինչ հոդված է գրել։ Նա հետեւյալն է գրել, որպեսզի American Current National Security, որպեսզի Ամերիկայի ապահովությունը երաշխավորենք, պետք է բոլոր Թրամփը իմ հորեղբայրս չի, հորեղբորս տղան չի։ Նրա արտահայտությունը Թրամփի բոլոր հետնորդներին, բոլոր սփորթ անողներին պետք է հայտարարել այս ազգի թշնամի։ 350 միլիոն մարդ է ապրում ստեղ։ 200-ը ընդունակ են ոտ տալու։ Դրանցից 50% այդ մարդուն ոտ տվեցին, չընտրվեց։ Դա լրիվ ուրիշ բան է։ Այս կինը իրեն իրավունք է պահում, ասելու, որ այդ 100-ի պիտակ կպցրեք, որպես այս երկրի թշնամի ու մեր այս երկրի խաղաղությունը կհաստատվի։ Հիմա հասկանում եք, որ այս ամբողջ ուր է տանում։ Տանում է ավելի ու ավելի թշնամության ու դառնության, ու դու հույսդ կարող ես կառավարության, գիտության, դպրոցների, գիտնականների եւ ժուրնալիստիկայի մեր հույսը Տերն է, որ անփոփոխ է, որ չի կեղծում, որ չի խաբում, նա նպատակ չունի խաբելու,
Սրանք բոլորը, որ ես դասակարգեցի, ամեն մեկը իր աջենդան ունի, իր որոշումն ունի, եւ իր որոշման համար իր բարեկամի, իր հարազատի վրա կկոխրճի ու կանցնի։ Ես ու դու հասարակ քաղաքացի ով ենք նրանց համար։ Եվ ինչքան խեղճ ու միամիտ ու նաիվ պետք է լինենք, որ մեր հույսը տնենք այս հասարակարգերի վրա, մոռանալով Աստծուն ու նրա ողորմածությանը, նրա արդարությանը ու նրա սրբությանը։ Ուզում եմ միասին սիրելիներս բացանենք Կողոսացիս գիրքը եւ մի անգամ թող Աստծո խոսքը ինձ ու քեզ հիշեցնի իմ ու քո դիրքը, արժեքը, նշանակությունը, այն պիտակը, այն արյան զորությունը, այն նշանը, որ մենք մեր վրա առել ենք որպես Քրիստոս Հիսուսի բաժին, նրա արյան գին։ Կողոսացիս գիրք Colossians chapter 1 verse 18 to 20 Կողոսացիս գիրք առաջի գլուխ 18-րդ համարից եւ այսպես են կարդում. Եվ նա է մարմնի, այսինքն եկեղեցու գլուխը։ Ով է այդ նա, եթե ոչ Հիսուս Քրիստոսը, որ բազում ու բազում համարների մեջ կարդում ենք։ Նա է եկեղեցու գլուխը եւ ասում են նա է մարմինը, այսինքն եկեղեցու գլուխը եւ նա է սկիզբը։ Չէ՞ որ նրանով եղավ ամեն ինչ որ եղավ։ Այդպես ասես, չէ՞ Հովհաննեսը։ Սկզբում էր բանը եւ բանը Աստված էր եւ նրանով եղավ այն ամեն ինչ եւ առանց նրա ոչինչ չեղավ ինչ որ եղավ նա սկիզբն էր եւ նրա կոչումներից մեկը ինչա ալֆան եւ օմեգան գիտեք ինչն է դա այբուբենի ա եւ ֆ տառերն է այսինքն այս աշխարհի մեջ ինչ խաղափար ինչ միտք որ ուզում ես ամբողջացնես պարփակվում է այի եւ օմեգայի մեջ ու Տերը գիտի Տերը այդ ամբողջ իրավիճակների եւ նա է մարմին այսինքն եկեղեցու գլուխ եւ նա է սկիզբը մեռելների անդրանիկը նա հարություն առավ ու հարություն առած մնաց ու երկնքում հոր աջ կողմը նստած է որպեսի ամեն բանի մեջ նա լինի առաջինը այդ երկնային Երուսաղեմ որ մի քիչ առաջ խոսում էինք նա պատրաստեց ու առաջի քաղաքացին ինքն էր իր ձեռքով սարքեց իր եւ իրեն հավատացողների համար պատրաստեց եւ առաջինը ներս մտավ եւ սпасելով սпасում է որ ընդունի ամեն իրեն հավատացողին եւ երկին կբարձրանան շարունակություն ընթերցենք եւ նա լինի առաջինը որովհետեւ Աստված հայր Աստված հաճեց որ նրանում աստվածության բոլոր լիությունը բնակվի այսինքն ամեն անգամ երբ որ ես ու դու Հիսուս ենք կանչում Հիսուս խաղափարի մտքի անունի այդ էակի այդ իրականության մեջ պարունակում է Աստծո ամբողջ լիությունը ոչինչ պակաս չկա Հիսուսի մեջ որտեվ Հերը այդպես որոշեց, Հայր Աստված որոշեց, որ իր որդի Հիսուս Քրիստոսի մեջ ինչ անի, իրականանա ամբողջ աստվածության լիությունը։ Որնամ Աստված լիությունը բնակվի։ Եվ 20-րդ համարը ուշադիր ընթերցենք։ Եվ նրանով ամենը հաշտեցնե իրեն հետը։ Քրիստոս եկավ որ բոլորին հաշտեցնե ինչ հոր հետ հաշտեցնե իրեն հետ խաղաղություն անելով նրա ձեռովը նրա խաչի արյունովը թե երկրից վրա թե երկնքում լինողներին նրա օրհնությունը նրա ողորմածությունը նրա շնորհքը ոչ միայն երկրի վրա այլ շարունակվեց նույնիսկ երկնքում այո եւ ամեն Հիսուսի անունով